ProMedia Production-ը ներկայացնում է։ Կրկին ոչ եթերում, այլ YouTube-յան եթերում գիրք թեյ 1-1 էլ գինի հաղորդումն է եւ այսօր իմ հյուրը Գոռ Հարությունյանն է, բանաստեղծ, մանկավարժ, հրապարակախոս, կարելի ասել, եւ կոլապս եւ միջանկյալ զրույց գրք դեռ, կոլապս եւ միջանկյալ զրույց գրքերի հեղինակը Գոռ, շատ շնորհակալ եմ, որ հյուրես եկել։ Այսօր խոսենք, արի խոսենք միջանկյալ զրույցից սկսենք։ Երբ ստեղծվեց, ցույց տամ մեր հեռուստադիտողին, որ թվականին էր, կոլապսից հետո էր եւ ինչ տրամադրությամբ ստեղծվեց գիրքը։ Շնորհակալ եմ հրավերի համար, թող մուտքս բարի լինի ձեր հաղորդաշար եւ լավ հետաքրքիր հյուրեր ունենք ինձ հետո, ավելի հետաքրքիր քան ես։ Գրքից ես հենց նման հարցի դեպքում միանգամից ասում եմ, որ ես շատ գրող չեմ, այսինքն շատագիր հեղինակ չեմ որպես այդպիսին, եւ իմ գրքերի արանքում, չգիտեմ, այսպես 5-6 տարի ընկնում է առնվազն, եւ միջանկյալ զրույցը իմ, այսպես ասած, հրատարակված վերջին ժողովածուն է 18 թվին է լույս տեսել, այո, կոլապսից հետո։ Ինչ տրամադրություններ էին, ես չեմ կարող այսպես միանշանակ մի այսպես կարմիր գիծ տանել, որովհետև վերջին կոլապսից հետո վերջին 5-6 տարվա իմ ստեղծագործական, ոնց որ ասած, արգասիքն է, որ դարձել է միջանկյալ զրույց, բայց կարող եմ մի շատ կարևոր հոգեվիճակի մասին խոսել, ինչի միջանկյալ զրույց, որովհետև այսպես վերին ոլորտների հետ իմ իբրև բանաստեղծի այսպես պասիվ զրույցն է կամ մոնոլոգային զրույցն է, եւ այս միջանկյալը մինչեւ հանդիպել է այդ ոլորտներին, այս գիծն ունի, այս տրամաբանությունն ունի, իբրև թե երկրի վրա մեր գործունեությունը ինչով պիտի ամփոփվի եւ մենք ինչով պիտի հաշվետու լինենք, այսպիսի մի զրույց էի փորձել նախաձեռնել։ Բայց պատերազմից հետո ավելի շատ ստեղծագործվեցին, ստեղծագործվեց բանաստեղծությունները։ Ես երևի արդեն որ ամփոփելու լինենք 20 տարուց ավելի է ստեղծագործական ծիլի մեջ եմ։ Ես որ ասում եմ, քիչ գրող եմ, նաև քիչ հրատարակող եմ բանաստեղ բան ժողովածուներ, որովհետև անցնում է իմ այսպես խմբագրական մաղով, եւ ամեն բան չի, որ ես թեկուզ իմ գրած արժանի եմ համարում, որ պիտի հանրայնացվի։ Հակառակ պարագային շատ ժողովածուներ հիմա լույս կտեսնեին։ Հիմա որպես բանասեր դուք էլ խմբագրում եք ձեր ստեղծագործությունը։ Որպես կանոն, այո, որպես կանոն, այո, բայց քանի որ չէ, վստահում եմ, եթե ուզում ասել, բայց քանի որ ես ինքս քաջ գիտակցում եմ խմբագրական այսպես ինստիտուտի կարևորությունը, որ ցավի սիրտ արդեն տևական ժամանակ անկում է ապրում բոլոր ոլորտներում, ես նաև փորձում եմ գտնել խմբագիրներ, որոնք լրիվ այլ աչքով կնայեն, այո, դիտողություններ կանեն, որոնց մի մասի հետ ես համաձայն եմ լինում, մի մասի հետ չես, կան առողջ ստեղծագործական էլի ընթացք պրոցեսը լինում, եւ իմ գրքերն ունենում են պարտադիր խմբագիրներ։ Առաջին գիրքսել ուներ խմբագիր, երջանկահիշատակ Մանուկ Մուրադյանը, Հ1-ի Մանուկ էին ասում կամ Կարոտի Մանուկ էին ասում։ Ինքնե խմբագրել երկրորդ իմ լավ ընկերներից, այ միջանկյալ զրույցը Բալեյան Գոհարն է խմբագրել, վստահում եմ ինչ խոսք, եւ ուզում եմ, որ այս ինստիտուտը նորից կայանա, խմբագրական ինստիտուտը կայանա, նաեւ իբրև հրատարակի չեմ ասում, շատ կարևոր մի բան է, որովհետեւ դու չես կարող, որքան էլ մասնագետ լինես, դու չես կարող
Mila Hoska, asmen, Yekrot, Yerort, Achka, Shat, Karevore. I think Yevstechta Gorza Kanarumov, Yev, Technika Kanarumov, Misht Petke for me, Yerort, Achka Nai. Parta did, Yevinchkan Shat, and Kan Aveli, especially by Manakanas, Makur, Ratara Kutsunkun and Astu. Եվ չունեմ այսպիսի ամբիցիա, որ ես մասնագետեմ ու ես ինքս բանաստեղծեմ, ուրեմն իմ տողից անդին ճշմարտություններ չկա։ Այսինքն քննադատություններին շատ հանգիստ եք վերաբերվում։ Դե ես քննադատ եմ մասնագիտությամբ, եթե թեև այդպես ակտիվ մասնագիտությամբ չզբաղվեցի, բայց ամեն դեպքում ես շատ լավ եմ հասկանում, շատ լավ եմ ընդունում և երբեմն նեղվում եմ, որ չէ լինում քննադատություն, որտեղ սա առողջ պրոցես է, որ պահին դու հասկացած, որ քննադատության կարիք չունես, ուրեմն դու մահացել ես արդեն։ Որպես ստեղծագործող նկատի։ Այո, որպես ստեղծագործող, դե որպես մարդ էլ։ Բանաստեղծություն գրելը այդքան էլ հեշտ գործ չի։ Մի անգամ կարդացի, որ ինչին աստանում բարձր պաշտոններ զբաղեցնելու համար քննություն էին հանձնում, այսպես ասած, եւ պետք է պարտադիր կալիգրաֆիա, գեղագրություն հանձնեին եւ բանաստեղծական արվեստ իմանան։ Ինչի համար, օրինակ, ինչ ունի բանաստեղծը, որ չունեմ, օրինակ, ես սովորական մահ կանացուս։ Ինչ է տեսնում նա, հաստատ տեսնում է, ինչ-որ բան, ինչը մենք չենք տեսնում։ Ես չէի ուզեն նա անհամեստ լինել այս իմաստով, որտեղ դրա լավագույն գնահատականը տալիս է ընթերցողը, տալիս է ժամանակը, տալիս է ժողովուրդը, չգիտեմ, համենայն դեպս երևի թե կա մի այսպես անտեսանելի աչքա, այդ հոգու աչքա, երևի պայմանական անուն տանք, որ ինչ-որ մեր կյանքում ռեալ է, կյանքում ինչ-որ ներփություններ են տեսնում երևի թե, որոնց կողքով շատ մարդիկ անցնում են երևի թե անտարբեր։ Իսկ բանաստեղծը չի կարող անտարբեր։ Բանաստեղծը չի կարողանում, որովհետև թույլ տրվի ասել, մի քիչ նուրբ աշխարհների հետ շփումը երևի ավելի շատ է, այդ եթերային աշխարհների հետ շփումը շատ է, և կոպիտ աշխարհի հետ բանաստեղծի հարաբերությունը միշտ լավ չի ստացվում, և երևի թե հենց այս պայմանական չկայացած կյանքից էլ բանաստեղծի տվյալ դեպքում և ընդհանրապես յուրաքանչյուր արվեստագետի ինքը ավելի գնում է դեպի այսպես քնուրբ աշխարհներում որոնելու այն պատկերացումները, ճշմարտությունները, որոնք որ կարծում է, թե արժանի են իդերև դուրս գալու, արժանի են իլույս գալու, արժանի են մատուցվելու, հանրայնացվելու, հանրահարճակվելու, որ տեսեք, այս բանն էլ կա այս աշխարհից, ես բերել եմ ձեզ համար։ Ես չէի ուզենա այսպես միջնորդի դեր հատկացնենք արվեստագետին, ստեղծագործողին, բանաստեղծին, իմաստնավորի, որովհետև ես համարում եմ վստահաբար, որ մարդն ինքը արարիչ է, մարդն առհասարակ, և որպես այդպիսին ինքը չի միջնորդում որևէ արարչի այսպես առաջագործությունը, հենց ինքը արարիչ է։ Բայց դե հենց բանաստեղծ ինքը արարիչ է, արարում է ստեղծագործումը, նկարիչ է, արարիչ է։ Այո, այո, այո։ Եվ հետաքրքիր է, որ հետո քո ստեղծագործությունը կարող է քեզնից անկախ ապրել։ Դու ստեղծագործում ես, իրեն թողում ես, և ամեն մարդ, ես կարդում եմ, իրեն ընկալում եմ մի տարբերակով, մեկ ուրիշը կարդում է, ընկալում է մեկ այլ տարբերակով։ Ես ուղիղ հաջողությունն է որևէ ստեղծագործողի, եթե քեզնից դուրս ապրում է քո ստեղծագործությունը, կլինի կտավ, կլինի, չգիտեմ, բանաստեղծություն, ցանկացած մի բան, երաժշտություն, ցանկացած արվեստի ստեղծագործություն, երբ քո անձով չի պայմանավորվում քո ստեղծածը, առհասարակ նշանակում է դու հանրոքուտ բան է ստեղծել, ես ստեղծածի ՏՕԳԳ-ն, այսպես ասած, բավականին բարձր է։ Միայն ասում եմ, պարն է, որ առանձին չի ապրում ստեղծագործությունը ստեղծագործողից, որովհետև դա մեկ տեղված է։ Այո։ Իսկ մնացածը, այո, բայց դա սպეციფიկ, արվեստի շատ սպეციფიկ տեսակ է, որ տեսությունով չսպարի միայն, էլի, պիտի գործնական լինի, հա, այդ ամենը։ Գոր, ձեր բառապաշարը հարուստ է բավականին, և այդ իմը չի, այդ մեր լեզուն է հարուստ, հայերենն է հարուստ, այո, այո, և ես այդ օվկյանից ես կաթիլներ եմ վերցնում։
Բայց երբեմն ասում եմ, որ պետք չի օտարազգի բարեր օգտագործել, բայց ես կարծում եմ, որ այդ օտարազգի բարերը, որոնք արդեն հայացված են, եւ երբեք չես կարող կոնկրետ ասել, որ սա հայերեն չի, արմատը հայերեն չի, դրանք հարստացնում են նաեւ լեզուն, ինչ կարծիք եք։ Բավականին, օրինակ խալխը օգտագործելով մեծ վիճաբանություն է առաջանում, որ մենք չպետք է օգտագործենք օտար բարեր։ Ես չգիտեմ, որտեղ է կոնկրետ այդ վիճաբանությունն առաջանում, չեմ, բայց ես լինելով Թումանյանը պաշտ, չեմ կարող ավելի խելացի թվալ, երևալ, քան ինքը Թումանյանը, եւ ի սեր Աստծո բավականին հեռու եմ այդ, այսպես ասած, ամբիցիայից, եւ մակրամոլությանն առասրակ դեմ եմ յուրաքանչյուր հարցում, ինձ ճանաչողները, իմ գրականությանը, ինձ իմ մոտոա, իմ միկրո միջավայր, այսպես ասած, նեղ շրջապատը ճանաչողները գիտեն, թե ես որքան նախանձախնդիր եմ լեզվի հարցում, եւ բարեր, որոնք որ շատ կոնկրետ բանաստեղծության մեջ շատ կոնկրետ տեղում են, ես այդտեղ մակրամոլություն չեմ դրսևորում բոլորովին։ Այս լեզվի հարցը առասարակ շատ զգայուն է եւ շատ երկար կխոսենք այս մասին։ Բանն այն է, որ տարբեր հաշվարկներով 250,000 արմատական բար հայերենն ունի, եւ այստեղից շատ շատ դժվար է դուրս բերել, թե որտեղ բնիկ հայկականը կամ բուն հայկականը, որը չէ։ Հիմնական հնդեվրոպականն է։ Հա, այստեղ էլ վեճեր կան, այստեղ էլ գիտական վեճեր կան, ակադեմիական կամ պսևդոգիտական վեճ, չգիտեմ։ Կարևորն այն է, որ հարստացնում են լեզուն եւ բանաստեղծությունն է հարստացնում ընդհանրապես, եւ արձակն է հարստացնում, եւ միտքն է հարստացնում, ինչի՞ չօգտագործել այդ բառերը։ Լեզվի մասին դիսկուրսը, խոսակցությունը բոլոր ժամանակներում են եղել, բոլոր։ Շատ այսպես ակնառուն հենց գնանք, հա, ասենք Աբովյանական ռեֆորմի ժամանակները, ինչ էր ասում Մարթը, ասում էր, դե գրաբարը որպես այդպեսի մահացել է, մնացել է բանկարոնական ծիսական տեքստերում, հիմա բայ ես ինչ լեզվով գրեմ, որ ես խալխը հասկանա։ Այո, այս ժողովուրդը ինչ հասկանա։ Հիմա երբ որ Սայատնովան գրում էր Թիֆլիսը հայ բարբարով, մենք չենք հասկանում, արդյոք սա չի եկել հարստացնելու հայերենը, հա, բարբարը, տեղի ժողովրդի բարբարը հասցրել է գրականության էսթետիկ մակարդակի, եւ հետո դրանից քանի մոտ 200 տարի հետո Չարենցի Պտիգար նմանակեր ու ֆանտաստիկ նմանակեր տաղարան շարքը գրել այս դրամաբան, լեզվի դրամաբանությամբ, եւ լեզվի հարցը իրականում շատ, այսպես էլի եմ ասում, զգայուն է, բայց շատ զգայուն է, շատ կարեւոր է մանավանդ բանաստեղծների համար։ Ամբողջ հարցն այն է, ռեալիստական դրույթը կյանքն ինչպես որ է ասում է, եւ երկրորդում է արդեն սրան Զոհրապը, ասում է, կյանք երբ որ մեղադրում են, հա, գրականության իր տեքստերի լավը կամ վատը լինելու համար, նա մի այսպես ֆանտաստիկ պատասխան է տալիս ժամանակի քննադատներին, ասում է, գրականությունը կարող է լինել բարոյական կամ անբարոյ միայն իր նպատակով։ Հիմա կարելի է վերագրել այս, դու լեզուն կիրառում ես ինչ նպատակով։ Կարելի է շատ գրագետ, շատ գրական լեզվով, շատ անբարոյ նպատակներով գրականություն ստեղծել, եւ ես չեմ ասում, այսպես ուղղակի որ կարելի է այդպես, ես ասում եմ, որ նախադեպերը կան դրանց։ Նույն դանակի պատմությունն է, դանակը կարող է մարդ սպանել եւ կարող է հաց կտրել։ Եվ ես իհարկե չեմ կարծում, որ իմ լեզուն, իմ գրականության լեզուն այսպես դուրս է մեր գրական լեզվի ծիրից, բայց նաև պիտի ես հատուկ շեշտեմ, որ գրական լեզուն ու գրականության լեզուն նույն բաները չեն, բոլորովին նույն բաները չեն։ Հիմա տեսեք, Վահան Տերյանի լեզուն գրական լեզու է, թե գրականության լեզու է։ Գրական գրականության լեզու։ Տեսեք, որ գրականության ու գրական լեզուն շատ-շատ այսպես ասպեկտներով տարբերվում են։ Իհարկե գրողները գալիս են լեզուն հարստացնելու, իհարկե գրողները գալիս են լեզվի այս շինվածքը, այս լեզվի կաճառին մի նոր քար ավելացնելու, ավելի կոկելու։ Նույնիսկ հիմա, նույնիսկ մեր ժամանակներում անհրաժեշտ է լեզուն հարստացնել գոր։ Բոլոր ժամանակներում, ինչու՞։ Տեսեք, լեզուն կենթանի օրգանիզմ է, մարդու պես
Bar, յուրաքանչյուր բար ունի ծնունդ, կյանք եւ վաղճան, որպես այդպիսի. Եվ եթե այս ամբողջացնենք, այսինքն լոկալ բարի մակարդակով չդիտարկենք, այլ գլոբալ ընդհանրապես լեզվի եւ համակարգի մակարդակով, լեզուն ինքն էլ ունի այսպես անընդհատ հարափոփող կյանք, սկիզբ, զարգացում եւ այո, այո, եւ տեսեք հիմա մեր գրաբարը որպես այդպեսին մահացավ, աշխարհում էլ լիք կան մեռյալ լեզուներ որպես այդպեսին. Հետո եկանք միջին հայերենին, միջին հայերենն էլ ինչ որ մի ժամանակ կենսունակ էր, աղոթքի լեզու կարելի ասել, մնաց, բայց որպես այդպեսին համարում ենք մեռյալ լեզուներ, բայց հիմա նաև ցավի սիրտ պիտի արձանագրենք, որ մեր լեզվի այսպես մի ֆանտաստիկ ճյուղ է, մտա հայերենը համարվում է արդեն մեռնող լեզու, ու չգիտեմ որքանով մենք կարողանանք վերադարձնել կյանք այս լեզվին, եթե չբերենք կենսունակ գործածության դաշտ, օրինակ։ Այսքան խոսում ենք մի երկտող չարտասանեցինք, երկտող չկարտացինք ձեզնից, ու շատ սիրուն է, երբ որ ես կարդացի Գոր Հարությունյանի ստեղծագործությունները, չես կարողանում դադարեցնել, անընդհատ ուզում ես կարդաս, որովհետև ընկնում ես ռիթմի մեջ, ընկնում ես այդ պայքարի մեջ, ընկնում ես դու ինքդ քո հետ վիճաբանության մեջ, բայց այստեղ Գորը շատ ճիշտ է ասել, այստեղ հոգուտ է կպնում շատ, իսկապես հիասքանչ բանաստեղծություններ են, ես մեր ժամանակակից բանաստեղծներին, երբ որ կարդում ես, ասում ես, լավ, ես մարդիկ էլ ինչից պետք է ստեղծագործեն, Facebook-ից, Instagram-ի մասին պետք է բանաստեղծություններ, բայց դու մի ասա, չէ, ստեղծագործելու միշտ բոլոր ժամանակներում անսահման նյութ կա ստեղծագործելու, այո, միշտ նյութը կա, դուք կարդացեք, ես խմեմ, եկեք, թյուր պաշտանմունք կա մեր հոգու խորքում, որով մեր անձը նվաստ է տկար, զուր ենք մենք մտոք այսքան մորմոքում, ողբում մեր օրը այսքան ցավագար, մեր պատմուճանից կախված է բորբոս և պարեգոտից մի ժանգոտ լերկ սուր, երանի մենք էլ լինեինք բարբարոս, շախտայինք տարապանք, ավերմունք ու հուր. Այսինքն մենք շատ, հա, շատ շատ սիրուն էի, իհարկե մինչև վերջ չկարդացի, պետք է դուք կարդաք մինչև վերջ, դուք կարդացիք իմ առաջկայում հրատարակման պատրաստվող սիմվոլական գրքից, և այստեղ այս գիրքը որակապես տարբերվում է նախորդ իմ երկու գրքերից, և վերադառնանք այն նախորդ ձեր տված հարցին, որ այդպես էլ թեական պատասխանեցի կամ անպատասխան մնաց, այո, մեր կյանքը բաժանվեց երկու մասի, այո, մինչև պատերազմը և պատերազմից հետո, երրորդ գիրքը իմ պիտի լիներ բոլորովին ուրիշ բաների մասին, այսինքն հերթական, այսպես բանաստեղծի հերթական ժողովածու պիտի լիներ, բայց պատերազմից հետո այսպես և թեմատիկայի և թեմայի առումով եկավ, երևի թե մեր բոլորի գլխում լցվեց գալի հաղթանակների կոնցեպտը կամ կոնցեպտուալ տեսլականը, տեսիլքը, թե ինչպես, ինչպիսին պիտի լինի, նախ մենք առաջինը փորձեցինք հաղթահարել այդ երազն ունենալու իրավունքը, արդյոք մենք ուզում ենք, արդյոք մենք կարողանանք, արդյոք մենք կզորենք գալի հաղթանակներ կերտել, երբ եւ երբ մեր ներսում պատասխանեցինք այս հարցին, որ այո, ուզում ենք, և այո, կկարողանանք, այո, կզորենք, ամենայն դեպս ոչինչ անել չենք կարող, այլ ոչինչ չանել չենք կարող, այսպես չենք կարող այդ ապատիկ դրամադրությունների մեջ տապակվել, դա երբեք չի բերի ոչ մի լավ բանի, նույնիսկ դու չես կարողանում, ընկնում ես մի փոսի մեջ, ապատիկ դրամադրության փոսի մեջ, և երբեք չես կարողանում վեր բարձրանալ, իսկ մեզ դա պետք է, վեր բարձրանալ հիմա շատ է պետք, Գոր, պետք է նախ որպես այսպես ազգային, էթնիկական միավոր հանրույթ, և յուրաքանչյուրիս իբրև մտավորականի պետք է այս հարցին հստակ ունենանք պատասխան, որովհետև այս կամ այն չափով մեր այսպես գաղափարների հետևից մարդիկ գալիս են, այսինքն ընդունում են այդ գաղափարները, ու դու չես կարող մարդկանց տանել էլ ավելի անկումային դրամադրություններով,
Ախտորոշել կարող ես։ Ձեր բանաստեղծությունների մեջ երբեմն այդ ապատիկ տրամադրությունը զգացվում է։ Ես էլ եմ ուզում ասել, այո, ախտորոշել պարտավոր ես, մինչև դու չախտորոշես քո խնդիրը, քո պրոբլեմը, այսպես հիմա այս օրերում մանավանդ շատ է քննարկվում հայտնի հոգեորականի ելույթից հետո, թե այդպես մենք քաղցկեղով հիվանդ ենք, բան եւ այլն, դա մի ուրիշ ծայրահեղություն է, չէ, պետք է ներփորեն ախտորոշել եւ ներփորեն հիվանդին ասել, թե դու ինչ հիվանդ ես, ոչ թե գալ ասել դու մեռնում ես, ուղղակի։ Միանգամից, կամաց, կամաց։ Բայց ամեն դեպքում ահագին փորձեր կան, մենք կանենք, կփորձենք, կբուժվես, թե չէ, չէ, ներփորեն պիտի ասել, եւ հենց բանաստեղծի իմաստնավորի առասարակ արվեստագետի հենց էսթետիկ խնդիրը սա է, իր առաջ դրված էսթետիկ խնդիրը սա է, որ դու մահանալու աստիճանի չցավեցնես այն հիվանդության տեղեկույթով, ինֆորմացիով, այդ ինֆորմացիան փոխանցելով, որը որ դու ուզում ես բուժել քո ազգի, քո էթնոսի, քո ժողովրդի։ Այ այս բանաստեղծության մեջ ասում եք, ես չկա այլևս, ես չկա, եսական ամեն բան մեռել է, այս մի բուր մնացողը վկա, մնացորդն ապրելու մի բեռ է, այս թշվառ ու թլված խալխի մեջ ներս ու դուրս ամենուր ձնել է, սրանց հետ կենալը մի մեծ վեճ, շան տանջանք, քթից ջուր խմել է, նշտեհա ասում է, ամեն մի հայ դու ես, ինչից եք նեղանում, հայից եք նեղանում, ես խալխով ա, մենք ենք, չէ։ Նեղացած չեմ, բացարձակ, բոլորովին նեղացած չեմ, եւ ասեմ ավելին, ես երբեք ինձ իրավունք չեմ վերապահել նեղանալու այն սոցումից, այն ազգից, այն ժողովրդից, որի հյուլեն եմ ես, մի բաղադրիչն եմ, մի օղակն եմ, չգիտեմ ինչ անվանում կուզեք տաք, բայց միշտ իրավունք եմ ինձ վերապահել, այսինքն ներփորեն ախտորոշելու, թե մեր բարեգոտից կախված է ժանգոտ, լերկ, սուր, սա ազգային խնդիր է, սա ազգային էլ չասենք, սա պատմականորեն էլիտաների խնդիր է, այն բանաստեղծությունը, որ կիսատ մնաց, հա, կարդացիք, կիսատ մնաց, ինչ էր ասում ընդհանրապես, երբ որ քեզ պատրաստեն գենետիկորեն դիմացինը, քո թշնամինը, եւ պատրաստ է քեզ ոչնչացնել, հնարավոր ամեն կերպ, սկսած քաղաքակրթական ծիրից մինչև ֆիզիկական ոչնչացում, դու չես կարող մարդասիրություն դրսևորել նրա նկատմամբ։ Կոնկրետ սա պատմական մի դրվագի ակնարկ էր, երբ մուշեղը շապուհի կանանոցը վերադարձնում է, ակնարկը տեղ էր, նոր ակնարկը։ Մի պարագային, երբ որ մեր թագուհուն էին տանջհար արել, ամեն լկտի կերպով, հա, հանձնել էին, բայց ինչ արդիական է, այո, եւ ամբողջ հարցն այն է, որ միշտ գտնվում են մեր ներսում այսպես խելացի գլուխներ, թվացյալ, որ մեզ այսպես համաշխարհային հումանիզմի դիրքերից դասեր են տալիս, եւ այստեղ էր, որ մեթոդական էլիտայի մակարդակով մեթոդական սխալ կա, եւ դու կանանոցը հանձնում ես հետ շահին կամ շապուհին տվյալ դեպքում, այնինչ դրա համար կարելի է ահագին բանակցել, ես իհարկե կոչ չեմ անում, նույն կերպ կարելի է խոշտանգել եւ այլն, բայց կարելի է դարձնել քաղաքական այսպես բան, քարտ, եւ շատ հարցեր լուծել նաեւ այս պայմանական ասած գերիներով, հա, բայց չէ, մենք ուզեցինք ավելի հումանիստ լինել, քան կարելի է այս բիրտ աշխարհում, կապչունի որ ժամանակում, եւ չարաչար պատժվեցինք դարձյալ, մենք շահեցինք հերթական բարոյական հաղթանակը, երբ շապու հայր գավաթի վրա դաջեց կամ պատկերեց մուշեղին եւ ասեց, թող ճերմակավորը գինի խմի, սրանով բավարարվեցինք, եւ մենք հպարտ ենք սրանով, ես ուզում եմ ասել, որ չէ, մենք 180 աստիճան պիտի փոխենք մեր տրամաբանությունը, կոնցեպտը այս աշխարհի նկատմամբ ապրելու, այ դուք մանկավարժ եք նաեւ, այո, Նելսոն Մանդելան ասում էր, եթե ուզում ես փոխես աշխարհը, սկսի կրթությունից, այսինքն գուցե պետք է փոխել կրթական համակարգը։ Դուք ցավոտ տեղին եք դիպչում, ցավոտ տեղին եք խփում։ Մի բան հարցնեմ, դասատու թե ուսուցիչ, դուք դասատու եք թե ուսուցիչ։ Երբեք չեմ կարող հավակնել դասատու լինել, որովհետև ինձ լավ դասատուներ կան անհամար, այսինքն որ կարողանան ավելի լավ գալ դասը տալ, ասեմ ավելին, դասը 3-ի սովորել, գալ այսօր տալ, ես դասատու չեմ, մեծ հաշվով ուսուցիչ չեմ,
Իսկ մեզ ինչ է պակասում դասատուն, թե ուսուցիչ։ Մանկա վարժել չեմ, որտեղ ես ոչ մեկին չեմ վարժեցնում այդտեղ, ամենա այսպես պրոզայիկ մեկնաբանմամբ, հա, այդ բառի։ Ես փորձում եմ իմ փորձը փոխանցել նրանց, բայց ոչ թե իմ փորձը, իմ միջոցով, այնքան որքան ես եմ պատկերացնում, հա, մեր երեկի, ներկայի եւ գալիքի փորձը, այսպես ասած, ազգի նկատի ունեմ, ազգի պատմության եւ այլն, փոխանցել նրանց, ընդ որում թեական երբեք պնդում չեմ անում այն, ինչ ես ասում եմ, սա չքննարկվող ճշմարտություն է, հակառակը ասում եմ, դուք պարտավոր եք գնալ եւ հարցադրումներ անել, պարտավոր եք կասկածել, բայց կան այդտեղ միանշանակ բաներ, որ այդ ճանապարհով գնաք չեք հաջողելու, եւ ես չեմ ուզում ամեն սերունդ գալ նույն սխալը կրկնի։ Սա է նաև այդ, որ մենք անընդհատ թմկահարում ենք, ասում ենք, մենք պատմությունից դասեր չենք քաղում, նաև խնդիրը, պրոբլեմը սա է, որ անընդհատ ամեն սերունդ գալիս է եւ նույն սխալը կրկնում, ուրիշ ոչ մի այդպես ակադեմիական ճշմարտություն չկա այդ բանի խոսույթի մեջ, որ մենք պատմությունից դասեր չենք քաղում, որովհետեւ սերնդի մակարդակով մենք պատմության դասը չենք մատուցում, սերնդի մակարդակով, եւ ամենայլանդակ բանը, որ մենք անում ենք երևի թե մի 20 դար, այդ այնա, որ մեր սերունդներին կես ճշմարտությունն ենք մատուցում, այ ինչի մասին նոր ես խոսեցի, հա, մի դրվակ, հա, մուշեղի, այնինչ գոյություն ունի այսպիսի առասպելային նյութ տարոնի պատերազմը, որի մասին չի խոսվում, միայն մասնագիտական գրականություններում կա, կամ մասնագիտական ֆակուլտետներում են տեղյակ անցնում տարոնի պատերազմի մասին, բայց ես պիտի նաև մեր կրթական, ընդ որում առնվազն դպրոցական կրթական հումանիտար բլոկի լավ գոնե թե հիմքում դրված լինի տարոնի պատերազմը։ Ես հակիրճ ուղղակի 1-2 նախադասության մասին ինչի մասին է սա, ավարայի ճակատամարտ, բայց ինչի մասին է տարոնի պատերազմը, տարոնի պատերազմը նրա մասին է, շատ շատ կարճ ու կոնկրետ, երբ դու աշխարհի հետ խոսում ես աշխարհի լեզվով, կա ուրիշ բան չկա այստեղ, այսինքն եթե քեզ սպանում են, դու շատ սիրով ժպիտով սպանում ես դիմացինին, բայց ոչ թե չարությամբ, իսեր Աստծո, այլ որովհետև դու քաղաքակրթական այլ ծիրում ես, եւ քո բնույթը, քաղաքակրթական բնույթը նախահարցակ լինելը չի, բայց այն աստիճանի թմբիրի մեջ էլ չպիտի լինել, որ երբ քո տեսակն են ուզում ոչնչացնել, դու դրան պատասխանես շատ այսպես հարմարվողական ու լոյալ, այդ տարոնի պատերազմը դրա մասին է, կարճ ասած, ակնհնդական, ատամնդատամա, սրա մասին է տարոնի պատերազմը, բայց ինչի մենք չենք այսպես սերմանում մեր ազգային գիտակցության մեջ, որ աշխարհը պետք է խոսել իր լեզվով, այ որպես մեծ Թումանյան ասեր, ապին ինչ խորհուրդ եք հարցնում ամեն անգամ, ինչ ոնց անենք, որ հիմնական մեզ տանջող հարցը լուծվի մեր ազգի հետ կապված, մեզ տանջող հարցը լուծել է պետք, ինչ խորհուրդ եք հարցնում մեծ ապից? Ես մի հարցի պատասխան կուզեի իրենից իմանալ, նախ որքան որ տարօրինակ հնչի, ես ամեն օր զրուցում եմ իր հետ, եւ պրոզայիկ տեքստերով օրագիր եմ պահում իր հետ, զրույցներ եմ գրառում, հա, այն միջանկյալ զրույց, որ ասում եմ, հենց մոտավոր նման մի բան նկատի ունեմ, տոհմապետին հարցում եք, տոհմապետին, այո, եւ նաեւ փորձում եմ երբեմն զրույցները մեր բանաստեղծական ձևի բերել, տեսքի բերել, այն ինչ կուզեի, խորին խորուրդը, որ ես կուզեի իրենից իմանալ, գիտեմ, որ ինքն էլ չունի դրա պատասխանը ցավոք սրտի, ես պիտի իրեն հարցնեի, բա ո՞նց դու դիմացար, բա ո՞նց դու ապրեցիր այդ ազգային մեծ ողբերգությունը, որ եթե մենք գանք իրական, հա, ռեալ դաշտ կյանք, մենք դրա երևի 1/10 մասն ենք հիմա ապրում, այո, եւ թաթախված էլ չենք այդքան այդ պրոբլեմի մեջ, ինչքան տոհմապետը, հետո ես հիշում եմ, որ չդիմացավ, հետո հիշում եմ, որ չդիմացավ եւ դառնում է ժամանակը վրեպ, բայց ես չեմ էլ ուզում սա լինի ազգային
ճակատագիր, հատկապես հայ մտահորականի համար, եւ ստեղ ես վեճ ունեմ նաեւ իր հետ նվաստի, չգիտեմ, ծորի, թորի, չգիտեմ, հետնորդի վեճ ունեմ. Այս վեճում երևի ես միշտ պարտվեմ, մինչև հանդիպեմ իրեն. Չենք հուսահատվում, հաստատ լույս է լինելու եւ լեռներում հարսանիք։ Շնորհակալություն, Գորջան։ Դե, բարով տեսանք։